Եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Հայաստանի մարզերի և Արցախի վարչական շրջանների միջև փոխգործակցության խորացման ծրագրի շրջանակում Լոռու մարզի պատվիրակության այցն Արցախ այս անգամ համընկավ Հայաստանի անկախության տոնին։ Լոռու մարզի պատվիրակության կազմում այս տարի նաև ACP և Թեղուտ ընկերությունների ազատամարտիկ աշխատակիցներն էին, Լոռու մարզպետանի աշխատակազմի ու մարզպետինքից երիտասարդական խորհրդի անդամներ։ Պատվիրակության անդամներից շատերն առաջին անգամ էին Արցախում, իսկ ազատամարտիկներից շատերն էլ պատերազմից հետո Արցախում լինելու հնարավորություն չէին ունեցել։ Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու բակից մեկնարկեց ճանաչողական այցը դեպի Արցախ։ Լոռեցիների պատվիրակությունն այս անգամ բաղկացած է շուրջ 60 մարդուց։ Պատվիրակությունը գլխավորում էր Լոռու մարզպետը։ Պատվիրակության կազմում էին ինչպես ազատամարտիկներ, այնպես էլ Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներկայացուցիչներ, վարչությունների ղեկավարներ, մարզպետինքից գործող երիտասարդական խորհրդի անդամներ, տարբեր կառույցների ներկայացուցիչներ։ Պատվիրակության առաջին կանգառը Վայքում էր։ Ճաշ այնուհետև այցելություն Նորավանք։ Պատվիրակության մի մասը Արցախի ճանապարհին եղան նաև Տաթևում։ Երեկոյան կողմ Լոռու պատվիրակությունն արդեն Շուշիում էր։ Զուրպ ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցում կատարվեց մոմավառություն։ ՎՀՇ-ի տաճարի տեսքը հուզեց ազատամարտիկներին, որոնցից շատերը վերջին անգամ Շուշին ու եկեղեցին տեսել են պատերազմի տարիներին, ավերված ու կիսականդ։ 20 տարի անց, թեև Շուշին արդեն բոլորովին այլ տեսք ունի, սակայն ազատամարտիկների հիշողությունները տարիներ անց դեռ թարմ են։ Քաղաքը ավերած էր, այվեր դեռ, գմբեթ չկար, ռիփ պատրոնի սնարյադի գրանտամետի խպած տեղեր էր։ Մենք գրադով, գրանտկայանքով պաշտպանում էինք Շուշի քաղաքը։ Շուշիից հետո պատվիրակությունը ժամանեց Ստեփանակերտ, որտեղ հյուրընկալվեց Valex Garden Hotel հյուրանոցում։ Հյուրընկալ այս համալիրում նույն օրը հյուրերի պատվին մատուցվեց տոնական ճաշ։ Շքեղ համալիրում կազմակերպվել էր նաև տոնական համերգ Հայաստանի երգի պետական թատրոնի երգիչների և երգչուհի Նառայի մասնակցությամբ։ Ուրախ երկրպարն ապահովում էին հյուրերի բարձր դրամատրությունը։ Base Metals ընկերության ղեկավար Արթուր Մկրտումյանն ու նրա թիմը հոգի են տարել, որպեսզի լոռեցիներն այստեղ իրենց լավ զգան ու ապահովի տոնական դրամադրություն, հաշվի էր առնվել յուրաքանչյուր մանրունք ու ամեն ինչ արված էր սիրով։ Արցախյան ազատամարտին մասնակցած տղաներին էլ անակնկալ էր սպասվում։ Արցախի ազատագրման գործում ունեցած անգնահատելի ավանդի համար Base Metals ընկերության շնորհակալագրով պարգևատրվեցին բոլոր ազատամարտիկները, իսկ երկրապահների միությանը Base Metals ընկերության կողմից կփոխանցվի 5000 ամերիկյան դոլար։ Գումարային փոխանցում կանենք միությանը, իսկ միության ղեկավարները թող տեսնեն ինչ ձևով են դաշխում, միգուցե ամենակարիքավոր ընտանիքների կամ ես չգիտեմ, դա արդեն թույլ տվեք, դուք ինքներդ կորոշեք, հա։ Ելույթներ ունեցան ազատամարտիկներն, ովքեր իրեն շնորհակալությունը հայտնեցին Base Metals ընկերության ղեկավարությանը ոչ միայն պարգևների, այլև ընդհանրապես Արցախը նորից տեսնելու հնարավորության համար։ Ալավերդու հատուկ գնդի ազատամարտիկները սեպտեմբերի 24-ին նշել են հատուկ գնդի կազմավորման 24-ամյակը, իսկ այդ օրը Արցախում նշելու առիթը նրանց համար խորհրդանշական է։ Հաջորդ օրն արդեն լոռեցիներին սպասվում էր հանդիպումներով ու ճանաչողական այցերով հարուստ օր, սակայն մինչ այդ շուրջ 20 տարի Ստեփանակերտը տեսած ազատամարտիկները մեզ հետ կիսվում են իրենց տպավորություններով, զարմանքով պատմում, որ քաղաքն անհավանական փոխվել է։ Այն ժամանակ լրիվ տարածքը, որ ես մասնակցել եմ, նայեցի, ավերակելած, հիմա շշմեցի, որ լավ ինչա կատարվել, նորմալ ամեն ինչը։ Այս որտեն մեկ սա հոյակ, այն ժամանակ Ստեփանակերտ չկար ավերակ։ 20 տարի անց անցնել նույն վայրերով, որտեղ պատերազմ է եղել ու պատերազմի հետքեր չտեսնել գոնե Ստեփանակերտում, սա նշանակում է, որ մեծ աշխատանք է կատարվում պատերազմի հետքերը վերացնելու ու քաղաքը զարգացնելու համար, ասում է շնողի բնակիչ Սամվել Մելիքսեցյանը։ Տարիներ հետո, արդեն 20 տարի հետո նորից անցնում ես այն վայրերով ու ասում ես, անտեղի չես արել ամենակարևորը, իսկապես են կիսավերակ քաղաքը հիմա դարձել է ծաղկուն մայրաքաղաք ու կարելի ասել նաև անճանաչել է։ Ու շատ լավ է, շատ շնորհակալություն իսկապես, որ սենց լավ միջոցառում կազմակերպեցին ու մեր տղաներն իսկապես արժանի են։ Մինչ ազատամարտիկները հիանում էին Ստեփանակերտի նորակառույց շենքերով ու գեղեցիկ փողոցներով, պատվիրակության ղեկավար Արթուրն Ալբանդյանին ու պատվիրակության մի քանի անդամների, այդ թվում նաև ազատամարտիկների, իր աշխատասենյակում ընդունեց Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Գուլյանը։ Սա շատ լավ հիմք է, որպեսզի հետագայում մենք կարողանանք
Հայաստանի մարզերի, Արցախի շրջանների միջև այդ գործընկերությունը եւ համագործակցությունը խորացնելու։ Տարիներ առաջ Լոռու մարզը բարեկամության եւ համագործակցության պայմանագիր է կնքել Մարտակերտի շրջանի հետ ու յուրաքանչյուր տարի է ավելի է խորանում համագործակցությունը, ի շնորհիվ փոխադարձ այցերի։ Մարտակերտի հետ համագործակցության պայմանագիր ունենք կնքած, որը ամենաբարձր մակարդակի վրա է դրված, անկեղծ ասած, եւ մենք այդ հարաբերությունները պահում ենք, փորձում ենք գոնե տարեկան երկու անգամ այցելություն կատարենք, պաշտոնական կամ ոչ պաշտոնական այցելություններ։ Լոռու մարզպետն ու Արցախի ազգային ժողովի նախագահը խոսեցին նաև այլ թեմաների մասին, մասնավորապես արցախյան հակամարտության, երկրի տնտեսական զարգացման ու այլ թեմաների մասին։ Աշոտ Ղուլյանը նշում է, որ երկրի տնտեսության զարգացումը անմիջականորեն կապված է Լեռնային Ղարաբաղի ամենամեծ հարկատուի Base Metals ընկերության գործունեությունից։ Ազգային ժողովի նախագահը կոնկրետ օրինակներ է բերում։ Արցախ ժամանած օտարերկրյա շատ հյուրերի հետաքրքրվում է, թե պատերազմից հետո քայքայված տնտեսությունը ինչպես է հնարավոր եղել վերականգնել, առավել ևս զարգացնել։ Պատասխանը միանշանակ է՝ դա հանքարդյունաբերությունն է։ Պաշտոնական մասի ավարտից հետո եկավ նաև նվերների հանձնման պահը։ Արմեն Ղուլյանը Լոռու մարզպետին հանձնեց Ղարաբաղի անշարժման 25-ամյակի հուշամեդալը։ Նվեր ուներ հանձնելու նաև Լոռու մարզպետը։ Պատվիրակության անդամները ազգային ժողովի նախագահի ուղեկցությամբ եղան նաև Արցախի ազգային ժողովի վերջերս նորոգված ու վերազինված նիստերի դահլիճում։ Ազգային ժողովի շենքում հանդիպումից հետո լոռեցիների պատվիրակությունը շարունակեց ճանաչողական այցը դեպի Արցախի պատմամշակութային հուշարձաններ։ Միասնական ու խորհրդանշական լուսանկար Արցախի խորհրդանիշ «Մենք ենք մեր լեռները» հուշակոթողի մոտ, ապա այցելություն Տիգրանակերտի հնավայր ու թանգարան։ Պատվիրակության անդամներից շատերը առաջին անգամ էին Տիգրանակերտում ու անչափ տպավորված էին։ Մեզ տպավորություն ստացանք, շատ կարևոր է նմանատիպ ճանաչողական այցերը, մեր մեջ ավելացավ ավելի շատ հայրենասիրության ոգին, ինչը որ կար Արցախ աշխարհում կարելի ասել բազմապատկվեց, ու մենք զգացինք, որ իսկապես արժե այս հողի համար կյանքու արյուն թափել ու պայքարել։ Ինձ թվում է յուրաքանչյուր հայ մարդ պարտավոր է լինել Արցախում, տեսնել այն վայրերը, որտեղ մեր հայորդիները, մեր քաջերը արյուն են հղել։ Տիգրանակերտով հիացած լոռեցիները շարունակեցին ճանապարհը, այս անգամ դեպի Կաշենի պղինձ մոլիբդենային հանքավայր, որտեղ արդեն շուրջ 1.5 տարի է իրականացվում է հանքաքարի արդյունահանում։ Երկրաբանահետախուզական աշխատանքների արդյունքում Կաշենի հանքավայրում հայտնաբերվել է շուրջ 56 միլիոն տոննա հանքաքարի պաշարներ։ Այժմ հանքաքարը տեղափոխվում է Դրմբոն և վերամշակվում է տեղի հարստացուցիչ ֆաբրիկայում, իսկ Կաշենում ներկայում ընթացքի մեջ են ավելի հզոր հարստացուցիչ ֆաբրիկայի կառուցման աշխատանքները։ Հույս ունենք, որ եկող տարի աշնանը կավարտենք նաև հարստացուցիչ ֆաբրիկայի շինարարություն, որի արտադրողականությունը կլինի տարեկան 2 միլիոնի շուրջ։ Դա հնարավորություն կտա արդյունահանված հանքաքարը արդեն տեղով վերամշակել։ Բացի դրանից նաև իրականացնում ենք մեծ լայնածավալ երկրաբանահետախուզական աշխատանքներ արդեն հայտնաբերված պաշարների շուրջ, նպատակ ունենալով ավելացնել այդ պաշարների քանակը։ Base Metals ընկերությունում աշխատում է շուրջ 1500 մարդ։ Նոր հանքային պաշարների ավելացման հետ այդ թիվն ավելանալու է, իսկ Դրմբոնի հանքավայրում պաշարներն արդեն մարմամ փուլում են, շուրջ 2 տարվա պաշարներ են մնացել։ Լոռեցիների պատվիրակությունն առաջին անգամ չէ, որ հյուրընկալվում է Արցախում ու հատկապես Դրմբոնում ու Կաշենում, որտեղ աշխատում են բազմաթիվ լոռեցիներ, ու ամեն տարի լոռեցիներին այստեղ սպասում են առանձնահատուկ սիրով։ Խաղաղ պայմաններում լոռեցիները նպաստում են Արցախի տնտեսության զարգացմանը, իսկ հուլիսի վերջին և օգոստոսի սկզբին հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի սրման պահին ընկերության աշխատակի զազատամարտիկները կրկին Արցախում էին կանգնած Արցախցու կողքին։ Տասնյակ մեր աշխատակիցներ, եթե չասեմ հարյուրավոր, այդ օրերին իսկապես մեր պայմանավորվածությամբ, մեզ հետ պայմանավորվածությամբ մարդիկ իսկապես եղել են դիրքերում մեր երիտասարդ զինվորների կողքին, և իզուր չէ, որ ասում եմ, որ այդ ոգին իսկապես հաստատվեց, ճշտվեց, որ դա կա, ապրում է մեր մեջ։ Լոռի Մարտակերտ բարեկամությունն այսօր ամուր հիմքերի վրա է նաև ի շնորհիվ Վալեքս խմբի ընկերությունների ղեկավար Վալերի Մեջրումյանի ու Base Metals ընկերության ղեկավար Արթուր Մկրտումյանի։ Լոռու մարզպետարան և Վալեքս խումբ համագործակցության արդյունքում յուրաքանչյուր տարի հարյուրավոր լոռեցիներ հնարավորություն են ստանում տեսնելու ու ճանաչելու Արցախը։ Վերջին տարիներին Լոռու մարզի պատվիրակության այցելության գաղափարը, դա Լոռու մարզպետարանի և Վալեքս խմբի ընկերության գաղափարն է ընդհանուր,
Բնականաբար, ինչպես տեսակ, օրը պատահական չէր ընտրված, քանի որ ազատամարտիկները ցանկություն էին հայտնել, որ անպայման իրենց կռված տարածքներում լինեն, որովհետև կային ազատամարտիկներ այս 30 հոգու մեջ, ովքեր պատերազմից հետո ընդհանրապես Արցախ աշխարհում չէին եղել։ Արցախում հանքարդյունաբերության շնորհիվ ոչ միայն զարգանում է երկրի տնտեսությունն, այլև հարյուրավոր լոռեցիներ այստեղ աշխատանքով են ապահովում։ Մարդիկ աշխատանք ունենան, կարենան աշխատեն, իրենց ընտանիքները պահեն։ Արցախում տեսածով տպավորված են նաև Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներկայացուցիչները, ովքեր պատմում են, որ վերջին տարիներին հաճախ են առիթ ունենում մասնակցելու ճանաչողական այցերի։ Լոռու մարզպետի որոշումով յուրաքանչյուր տարի Արցախ են մեկնում մարզպետարանի աշխատակազմի նոր մասնագետներ, նոր կազմ։ Նպատակը մեկն է՝ ավելի շատ մարդկանց հնարավորություն տալ տեսնելու Արցախը։ Կարող եմ ասել, որ մեր կոլեկտիվը ևս տպավորված է, որտեղ երեկոյան, երբ որ մենք փոխանակվում էինք տպավորություններով, մենք դեռևս տեսել ենք միայն Ստեփանակերտը, բայց այսօր այս շրջագայությունը մասնավորապես կապված Վալեքս ընկերության աշխատանքների հետ, որը ըստ իմ տեղեկությունների Ղարաբաղում առաջին ամենամեծ ձեռնարկությունն է եւ ինչպիսի ոգևորությամբ են մարդիկ արել, ստեղծել, արարել, ստեղծել։ Ես կարող եմ ասել մի բառով, այստեղ միայն դրված է հոգի։ Հնարավոր չի ներկայացնել այն ապրումները, որ տեսնում ես այս հողին ոտք դնելիս, այս ժողովրդին տեսնելիս, հերոս ժողովրդին, որոնք ապրում են այս մի կտոր հողում ծվարած, պաշտպանել լավ, իսկապես ես գտնում եմ, որ յուրաքանչյուր հայի համար Ղարաբաղ գալը դա մեծ պարտքա, պարտավորվածություն է տեսնել Ղարաբաղը ու Ղարաբաղցուն այդ հողի վրա ապրելիս ու աշխատելիս, արարելիս։ Մեծ տպավորություններով մենք վերադառնալու ենք այսօր, ուրեմն Հայաստան, լծում ենք մեր ամենօրյա աշխատանքին, բայց այս երեքօրյա մեր այցելությունը մեծ տպավորություն, ուրեմն ամբողջ կյանքում կհիշենք։ Դրմբոնի ու Կաշենի արտադրական տարածքներում շրջայցից հետո Դրմբոնում կայացավ Լոռու և Մարտակերտի պատվիրակությունների հանդիպումը։ Մարտակերտի շրջանի վարչակազմի տեղակալ Ռադիկ Արուշանյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հանդիպման ընթացքում քննարկեցին գյուղատնտեսությանը, կրթությանն ու այլ ոլորտներին վերաբերող հարցեր։ Մարզպետը նշեց, որ այժմ ակտիվ համագործակցություն կա կրթության ոլորտում, իսկ մյուս տարի մարզպետի նախաձեռնությամբ Մարտակերտի շրջանի երեխաները Լոռում ամառային հանգիստ անցկացնելու հնարավորություն կունենան։ Ավանդույթ կդարձնենք եւ մեր Մարտակերտի երեխաներն էլ կգան, կհանգստանան ամառային հանգստաց, կգացնեն մեր։ Բացի այդ, կարելի է ինչ-որ բան մտածել, լավ կլինի, որ նաեւ ձեր կողմից առաջարկություններ լինի համագործակցության, որպեսզի մենք այդ ուղղությունով մտածենք։ Առավել ևս, եթե կա բեզմեթս ընկերությունը, ով պատրաստ է ամեն ինչում ընթերացի օգտակար լինի։ Մարտակերտի շրջանի վարչակազմի ներկայացուցիչները նշեցին, որ ուրախ կլինեն փոխադարձ այցելությամբ լինել Լոռիում։ Հանդիպման վերջում Լոռու մարզպետարանի կողմից համակարգիչներ հանձնվեցին Մարտակերտի վարչական շրջանին։ Հանդիպումից հետո հենց Դրմբոնում սպասվում էր Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձի նվիրված տոնական համերգ։ Դրմբոնում էր երկի պետական թատրոնը։ Շուրջ 1.5 ժամ Դրմբոնի ու Հարակից գյուղերի բնակիչները, ընկերության աշխատակիցները լոռեցիների հետ միասին վայելեցին համերգային ծրագիրը։ Դրմբոնում կազմակերպած միջոցառումն առիթ էր, որպիսի միմյանց հանդիպեն նաև Բեզմեթլս ընկերությունում աշխատող ալավերցիները։ Նրանք այստեղ են արդեն շուրջ 12 տարի, իսկ ազատամարտիկ ընկերների հանդիպումը իսկական անակնկալ էր։ Կարամասեմ եւ Ղարաբաղցի եմ եւ լոռեցի եմ, որտեղ 20 տարուց ավել ընդեղ եմ աշխատել, հիմա այստեղ եմ աշխատում, շատ ուրախ եմ։ Միշտ էլ որ հանդիպում եմ, դա իմ ընտանիքի անդամներին ոնց որ նորից հանդիպում եմ։ Հաջորդ օրն առավոտյան պատվիրակության անդամները Լոռու մարզպետի գլխավորությամբ եղան նաև Ստեփանակերտի զոհված ազատամարտիկների հուշահամալիրում։ Ծաղիկներ խոնարհվեցին նաև Արցախյան ազատամարտում զոհված հերոսների շիրիմներին։ Լոռեցիներից յուրաքանչյուրը հուզված էր։ Առավել մեծ էր ազատամարտիկների հուզմունքը, ովքեր իրենց մարտական ընկերների շիրիմներն էին տեսնում։ Չգիտեմ ոնց ասեմ, այստեղ կարող ենք լինենք նաև մենք։ Երևի մեզանի հերոս տարիք են։ Չգիտեմ, իրոք չգիտեմ ոնց ասեմ։ Մենք հրաշքով փրկվել ենք, իրանք չկան։ Նույնը մենք կարենք, իրանց տեղն ընենք։ Իրանք միշտ էլ կան, իրանք միշտ մեր հետ են։ Հուշահամալիրից հետո պատվիրակությունը շարժվեց դեպի Գանձասար, որտեղ կատարվեց մոմավառություն։ Վալեքս խմբի ընկերությունների հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Թագուհի Կարապետյանի խոսքով, հերթական պատվիրակության կազմում Արցախյան ազատամարտին մասնակցած տղաներին ընդգրկելու գաղափարը ծնվել է դեռևս մայիսին, հաղթանակի օրվա տոնակատարության ժամանակ։
կարծում եմ շատ լավ այցելություններ, շատ նպատակային, որովհետև մարդիկ շատ-շատ երկային, որ պատերազմական տարիներից հետո չեն եղել այս տարածքներում եւ իրենց համար իհարկե շատ գնահատելի էր տեսնել իրենց ծանոթներին, իրենց նույնիսկ մարտական ընկերների, շիրիմների միջով քայլել, հա, այնպես որ կարծում եմ նպատակի ծառայեց այս այցելությունը։ Գանձասարից հետո լոռու պատվիրակության անդամները եղան նաև դադիվանքում, որտեղ մոմավառությունից հետո հրաժեշտ տվեցին Արցախին։ Ամփոփելով հերթական այցելությունն Արցախ, պատվիրակության ղեկավար Արթուրն Ալբանդյանը նշում է, որ հերթական այցելությամբ ավելի ամրապնդվեցին լոռի մարտակերտ բարեկամության կամուրջները։ Շատ տեղիներ, որ անկախության օրը մենք նշեցին մեր ազատամարտիկների հետ այն տարածքներում, որտեղ իրոք իրենք կռվել են, թափվել է իրենց ընկերների արյունը, եւ ես կասեի, որ մեզ համար սա շատ պատմական, շատ կարեւոր այց էր, եւ ես համոզված եմ, որ պատվիրակության բոլոր անդամների մեջ սա կմնա որպես շատ լավ հիշողություն։ Հերթական այցելության ընթացքում ուրվագծվեց նաև հաջորդ տարվա համագործակցության ծրագիրը։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Երրորդ երամսյակի ավարտին ընթարած Մարսպետ Արթուրն Ալբանդյանը Մարսպետանի վարչությունների ղեկավարների հետ արտագնահ խորհրդակցությունների անցկացնում Մարսի բոլոր տարածաշրջաններում, քննարկելու տնտեսական ընթացի կարծիքները, ծանոթանալու համայնքներում առկախնդիրներին։ Մարզի ղեկավարի հերթական արտագնահ խորհրդակցություններն անցած շաբաթ կայացան նախ Մարսպետանի նիստերի դահլիճում Գուգարքի տարածաշրջանի համայնքապետերի հետ, ապա Սպիտակում։ Քննարկվել են երկրում մեկնարկող գյուղատնտեսական համատարած հաշվառման, սեփական եկամուտների հավաքագրման եւ այլ խնդիրներ։ Գյուղատնտեսական նշանակության հողեր, գյուղտեխնիկայի եւ այլ տվյալներ պարունակող հարցաթերթիկի ճիշտ լրացմանը պետք է հետևել հետագա խնդիրներից խուսափելու համար, հորդորեց մարզի ղեկավարը։ Արթուրն Ալբանդյանը համայնքապետերին հանձնարարեց լուրջ ուշադրություն դարձնել գյուղատնտեսական համատարած հաշվառման կազմակերպմանը, հետևողական լինել, որպեսզի պատկերը լինի իրական, որն էլ նախադրյալներ կստեղծի գյուղատնտեսության զարգացման համար։ Մարզպետը խոսեց նաեւ գործընթացի գաղտնիության մասին։ Տեխնիկայի վիճակը լավն է, վատն է, չգիտեմ, ինչ կա, այդ նույն տեխնիկայի վիճակը մենք այսպես էլ ներկայացնում ենք։ Շատ կարևոր է մեզ համար, որպեսզի հասկանանք, թե կոնկրետ տվյալ համայնքում գյուղատնտեսական նշանակության հողերի քանի տոկոսն է օգտագործվում։ Արթուրն Ալբանդյանն անդրադարձավ նաև սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներին նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ շուրջ 16 միլիոն դրամով անկում են ապրել հողի հարկի հավաքագրման ցուցանիշները։ Մյուս հարկատեսակների գծով տարածաշրջանը պահպանում է առաջատարի տեղը։ Գուգարքի տարածաշրջանը ամենավատ ցուցանիշներն ունի հողի հարկի հավաքագրման գործընթացում։ Ցածր են նաև տեղական տուրքի ցուցանիշները։ Մարսպետը համայնքապետերի ղեկավարներին հանձնարարեց չհավաքագրած եկամուտների բաց լրացնել, քանի որ սեփական եկամուտների հավաքագրման հարցում 100%-ի ցածր ցուցանիշ նան ընդունելի է։ Արթուրն Ալբանդյանի հանձնարականով փոխմարզպետները գործընթացը պարզելու նպատակով ուսումնասիրություն են կատարել տարբեր համայնքներում։ Աշխատում են ընդամենը 15-20% հետ։ Էն 80% ընդհանրապես հարկ չէ վճարում։ Չեն աշխատում, ուղղակի չեն աշխատում այդ մարդկանց հետ։ Հետո ասում ենք սոցիալապես անապահով են, ստեղ չեն։ Լավ է 15-20% որ անդամ վճարում են։ Նրանք անապահով չեն։ Հանդիպման վերջում համայնքի ղեկավարներին հանձնարարվեց նաև մեծ ուշադրություն դարձնել բերքի տոնին, լինել ակտիվ, պատշաճ ներկայանալ ամենամյա տոնակատարությանը։ Անետ Կրապետյան, Համլետ Պապանյան, Մարսպետանի ժամ։ Սպիտակում տեղի ունեցավ արտագնահ խորհրդակցություն տարածաշրջանի համայնքապետերի մասնակցությամբ, օրակարգի գլխավոր հարցերը համայնքների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներին, հողի հարկի գանձման ու ոռոգման ջրի հիմնախնդիրներին էին վերաբերում։ Համայնքների ղեկավարները մարզի ղեկավարին ներկայացրին թերացումների պատճառներն ու առկա խնդիրները։ Սպիտակի տարածաշրջանում բացի կարտոֆիլից մյուս մշակաբույսերի բերքահավաքը ամբողջությամբ ավարտված է, հերթն աշնանացան 9-ն է։ Այս տարվա ցանկին մասնակցելու համար համայնքապետերը պետք է վճարեն նախորդ տարվա գարու ու տրանսպորտի գումարները։ Շուկայում վաճառվող 5-ից 6-րդ վերարտադրության գալու փոխարեն Մարսպետանն առաջարկում է առաջին վերարտադրության սերմացու։ Որոշ համայնքներում ամբողջ հարթավայրային հողատարածքը մինչև Սարափեշերը ցանելու ենթակա է, սակայն մեկ այլ խնդիր կա։ Կարտոֆիլը այս տարի գրեթե չի ջրվել, ով երկու անգամ կարտոֆիլը կարողացել է հասցնի ջրի, համարել է, որ ինքը հերոս է, այդպես է ստացվում, այսինքն ջրի քչություն նույնիսկ այս տարի
Ջրի վիճակը այնպիսին է, որ մարդկանց ջրհորերը ցամաքել են, որ ոչ մի տարի այդպես դեպք չի կատարվել։ Ժամանակին թրջկանից գալիս էր վարկյանում 5 լիտր թողունակությամբ ջուր, որը պետք է բավարարեր կատնաջուր, Շիրակամուտ, Հարթագյուղ ու Մեծ Պառնի համայնքներին, սակայն նշված համայնքներ չհասած, ջրի մեծ կորուստ է գրանցվում։ Արթուրն Ալբանդյանը խոստացավ հարցը քննարկել հոկտեմբեր ամսին Գետիկ ջրօգտագործողների միության նախագահի այցի ընթացքում։ Փորձում ենք խնդիրները փոքր ու մեծի չբաժանել, որովհետև մեզ համար փոքր խնդիրն էլ շատ կարևոր է, նաև մեծ խնդիրն էլ է կարևոր, կապված ըստ առաջնահերթության փորձում ենք բոլորի լուծումները տալ։ Մարզպետը խոսեց նաև զինապարտների գրանցամատյանների վարման հսկողության մասին, որոշ համայնքներում տեղեկատվական տեխնոլոգիաների համակարգերի ներմուծումը, հոգաբարձուների ու խնամակալների մշտական և ոչ մշտական հանձնաժողովների գործունեությունը և այդ կառույցներում ընդգրկված երեխաների ընտանիքներին աջակցման խնդիրները ևս օրակարգային էին։ Խորհրդակցության ավարտին մարզպետը կրկին հորդորեց վերանայել թերացումները։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում Լոռու մարզում մեծ թափով դեռ ընթանում են ճանապարհաշինության աշխատանքներ։ Հայաստանի Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորգյանի խոսքով դրանք ավարտվում են պայմանագրային ժամկետում։ Վանաձորի ճանապարհների ասֆալտապատման համար հատկացվել է 114 միլիոն դրամ, Ստեփանավանում ներդրվել է 82 միլիոն, Ալավերդի համայնքում 58 միլիոն, Սպիտակում 41, Տաշիրում 30. 24 միլիոն դրամ էլ հատկացվել է Հոբարցի համայնքի ճանապարհաշինության համար։ 2014 թվականի 5-րդ հրատապ ծրագրով Լոռու մարզի ճանապարհաշինության համար հատկացվել է 400 միլիոն դրամ։ Ծրագրով նախատեսված աշխատանքների զգալի մասն արդեն ավարտվել է։ Ընթացքի մեջ են միայն Վանաձորի, Սպիտակի և Ստեփանավանի ճանապարհաշինության աշխատանքները, որոնք պայմանագրային ժամկետի մեջ են։ Վանաձորում շինաշխատանքները կավարտվեն արդեն 2 օրից, իսկ Սպիտակում և Ստեփանավանում համապատասխանաբար սեպտեմբեր և հոկտեմբեր ամիսների վերջին։ Ստեփանավանը չէ, մի քիչ երևի մինչև սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկիզբ, որովհետև Ստեփանավանը և Ծավալովա մեծ աշխատանք, և ինքը իր նախագծով, ասենք շինարական աշխատանքներով, այնտեղ բավականին աշխատատար աշխատանքներ կա, կառուցվել է դրենաժներ, ասենք ջրահեռացման համակարգ։ 5-րդ հրատապն իհարկե այսպես ասած շտապօգնություն է, սակայն կառավարության պահուստային ֆոնդի միջոցները սահմանափակ են, իսկ մարզում առկա ճանապարհաշինության խնդիրներ նորորի ավելանում են։ Տեղական իշխանությունը տեղյակ է, խնդիրները ներկայացված, որոշներն արդեն լուծման ճանապարհին, հայտարարում են Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Վարդան Գևորգյանը, միևնույն ժամանակ նկատելով, որ շատ համայնքներում ճանապարհաշինությունը մնում է օրակարգային թիվ 1 խնդիրը, քանի որ եղած միջոցներ այդպես էլ չեն բավականացնում ճանապարհները հիմնանորոգելու համար։ Մեծ Պառնի ծաղկաբեր հատվածում աշխատանքները կատարվել են, իհարկե ասենք հիմնանորոգում դա ասել չի կարելի, բայց ամառային պահպանություն, փոսերի ասֆալտապատում, որտեղ որ անհրաժեշտ է գրունտային ճանապարհ, ամեն ինչ կատարված է։ Իհարկե համայնքներ ունենք, որտեղ ասենք էլի աշխատանքների կարիք կան, բայց գումարները, պահպանության գումարները չեն բավարարում, որ միաժամանակ բոլոր համայնքներում մեկ տարվա մեջ աշխատանք կատարվեն։ Ճանապարհաշինության տարբեր ծրագրերով իրականացված աշխատանքներից Վարդան Գևորգյանը մատնանշում է Թեղուտ համայնքում ընթացող շինաշխատանքները։ Միջպետական ճանապարհներից մինչև Թեղուտ նորոգվում է 3.7 կիլոմետր և Թեղուտ համայնքի մեջ 1.7 կիլոմետր ճանապարհ։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով աշխատանքային այցով անցնող շաբաթ Լոռու մարզում էր առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը, վերջինս եղել է Վանաձորի առողջապահական համալիրի շինհրապարակում։ Նախարարի աշխատանքային այցի հաջորդ կանգառը Ստեփանավանի բժշկական կենտրոնն էր, այստեղ նա ծանոթացել է աշխատանքային պայմաններին, հետաքրքրվել հիվանդների որպիսությամբ։ Լոռու մարզում բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների որակը բարձրացնելու, բուսաստատություններում մասնագիտական օգնության և սպասարկման ծառայությունները բնակչությանը հասանելի դարձնելու նպատակով Էրեբունի բժշկական կենտրոնի և Լոռու մարզպետարանի միջև կնքվեց փոխհմբռնման հուշագիր։ Հուշագրի ստորագրման նպատակով մարզկենտրոնային ժամանել Էրեբունի բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Արթուր Ռոստոմյանը, կենտրոնի պատասխանատու աշխատակիցներ։ Ողջունելով հյուրերին, մարզպետը նշեց, որ համագործակցության մտահղացումը ծագել է ամիսներ առաջ կենտրոնի հիմնադիր և գլխավոր տնօրեն Հարություն Քուշկյանի հետ զրույցի ընթացքում։ Ավելին, համագործակցության նախաձեռնությունը ողջունել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, վերջինս նաև պատրաստակամություն է հայտնել անձամբ հետևելու հուշագրով սահմանված զրույցների իրականացմանը, նշեց Արթուրն Ալբանդյանը։ Մարզի ղեկավարը փոխհմբռնման հուշագիրը հատկապես կարևորում է
սպասարկման ծառայությունների որակի բարձրացման առումով։ Հուշագրի դրույթներին համաձայն կկազմակերպվեն բազդրների օրեր, խորհրդատվական և անգամ նեղ մասնակիտական օգնություն։ Պատակը նա է, որ կենտրոնացվի աշխատանքը, համակարգվի աշխատանքը, լուրջ կապեր լինեն տեղի բժիշկների, բուսարայությունների, Երևանի բժշկական կենտրոնի հետ, այսինքն ամեն ինչ կատարվի նպատակային։ Եվ հենց նույն օրը հուշագրի առաջին դրույթը կատարվեց մայրաքաղաքի բուժաշխատողները կոնֆերանս կազմակերպեցին տեղի բուժաշխատողների մասնակցությամբ, որի ընթացքում քննարկվեցին մասնագիտական մի շարք հարցեր։ Արթուր Ռոստոմյանի վստահեցմամբ նմանատիպ կոնֆերանսներ մարզում հաճախակի կանցկացվեն։ Լոռու մարզում կադրային ապահովության խնդիր կա, համագործակցությունը հնարավորություն կտա լուծելու այդ հարցը ևս։ Կկնքեն աշխատանքային ծրագիր և այդ ծրագով սկսեն աշխատելը։ Դա կվերաբերվի և տեղում բժիշկների գալուն, և Էրեբունի բժշկական կենտրոնի լոռու ազգաբնակցությանը ավելի արտոնյալ պայմաններով բույս սպասարկմանը։ Սեմինարին հաջորդեցին բաց դռների օրերը։ Հնայդ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության ստոմատոլոգների ասոցիացիան Լոռու մարզում կազմակերպել էր գիտական արտագնակոնֆերանս, որին եկել էին մասնակցելու մարզի տարբեր շրջանների ստոմատոլոգներ։ Մինչ այս ասոցիացիան կոնֆերանսներ կազմակերպել է նաև Արմավիրի և Սյունիքի մարզերում, բարձրացնել ստոմատոլոգիական ծառայությունների որակը և ոլորտում առկա նորարարությունը կիրառել գործնականում։ Սա եթե ոչ միակ, ապա գոնե այն առաջին նախապայմանն է, որ հիմք է հանդիսացել Լոռեցի ստոմատոլոգների համար կազմակերպել գիտապրակտիկ արտագնակոնֆերանս։ Ավելի քան 15 տարի Հայաստանի Հանրապետության ստոմատոլոգների ասոցիացիան կազմակերպում է գիտաժողովներ, որոնք ուղված են հատկապես երիտասարդ ստոմատոլոգների գիտելիքների բարձրացմանը և փորձի փոխանակմանը։ Լոռու մարզում այս տարի սա արդեն 4-րդ կոնֆերանսն է, որին ներկայ էին բժշկական համալսարանի լավագույն մասնագետներ, դոկտոր պրոֆեսորներ և առաջատար ստոմատոլոգներ։ Նպատակը մեր բոլորիս նա է, որ բարձրացնենք մեր ստոմատոլոգների որակ աշխատանքային։ Մարզ ասոցիացիայի ուշադրության կենտրոնում է, քանի որ այստեղ մեծ քանակությամբ ստոմատոլոգիական կլինիկաներ և մասնագետներ կան։ Նախատեսվում է այս եղանակով ծրագրում ընդգրկել նաև այլ մարզեր։ Միշտ շեշտել եմ, որ Վանաձորում շատ լավ կլինիկաներ են կառուցվել, շատ բժիշկները բարձր մակարդակ ունեն, իհարկե կան նաև կլինիկաներ, որ թերություն ունեն։ Նմանատիպ կոնֆերանսները նաև համախմբում են լրիվ մեր ստոմատոլոգներին, թույլ են տալիս մեկը մեկի հետ շփման և պետք է միշտ ունենի մի կետ, որից ասենք բոլորը պետք է քայլեն իրար հետ։ Հոկտեմբերի 13-ից 15-ն էլ մայրաքաղաք Երևանում կկայանա ԱՊՀ երկրների կոնգրես, որին կմասնակցեն ստոմատոլոգներ Ռուսաստանից, Ղազախստանից և Բելարուսից։ Դասախոսական կազմում կլինեն Միացյալ Նահանգներից և Եվրոպայից ժամանած մասնագետներ։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Հոկտեմբերի 15-ին Ալավերդիում կմեկնարկի Թատերական Լոռի 22-րդ փառատոնը։ 1979 թվականին Ալավերդու թաղամաս համարվող Ակներ գյուղում մեկնարկած Թատերական Լոռի փառատոնը շարունակել է գոյատևել մինչ օրս։ Անցած 36 տարիների ընթացքում հարյուրավոր ինքնագործ, ժողովրդական ու պրոֆեսիոնալ թատրոններ ու հազարավոր դերասաններ են մասնակցել փառատոնին։ Արթուր Նալբանդյանի մարզպետ դառնալուց հետո փառատոնն իր շրջապտույտի մեջ առել նաև մարզկենտրոն Վանաձորը, Ստեփան Ավան ու Սպիտակը։ Թատերական Լոռի փառատոնի կազմխորհրդի հերթական նիստը տեղի ունեցավ Լոռու մարզպետարանի խորհրդակցությունների դահլիճում։ Մարզի ղեկավարին ներկայացվեցին Հանրապետության ամենաերկարակյաց փառատոնի այս տարվա անելիքները, քննարկվեցին կազմակերպչական որոշ հարցեր։ Այսինքն, այստեղ անմիջապես բոլոր խնդիրները քննարկել, այսինքն յուրաքանչյուր մարդ իմանա իր անելիքները և իր թե հատկապես մարզի այն քաղաքներում, որտեղ նաև ներկայացումներ են լինելու, իմանան իրենց անելիքները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին փառատոնի բացման, օտար երկրահյուրերի, դեսպանների ու հյուպատոսի ընդունելության, դահլիճների ապահովման ու ներկայացումների ժամերի հետ կապված հարցեր։ Հնչեցին նաև առաջարկներ փառատոնի ենթաբացման միջոցառումների ու հետագայում հիմնադրամ ստեղծելու մասին։ Հիմնադրումից սկսած 35 տարիների ընթացքում փառատոնը գործել է որպես ինքնագործունեության ու ժողովրդական թատրոնների, հետագայում արդեն պրոֆեսիոնալ թատրոնների փառատոն։ 2008 թվականից հավակնում է դառնալ միջազգային փառատոն։ Այս տարի փառատոնին կմասնակցեն թատրոններ Ռուսաստանից ու Վրաստանից, մայրաքաղաքից ու Հանրապետության մի շարք մարզերից։ Փառատոնը նվիրվում է Սոս Սարգսյանի ծննդյան 85-ամյակին։ Միջոցառումների մեկնարկը կտրվի հոկտեմբերի 15-ին Ալավերդում 1 գավաթ բարություն ներկայացմամբ։ Փառատոնի շրջանակներում 27 թատերախմբերի մասնակցությամբ մարզի 4 քաղաքներում կցուցադրվի 35 ներկայացում։ Փառատոնը իր առջև խնդիր չի դնում ժանրային և այլ տեսակի սահմանափակումներ չունի։ Բազմաժանր է, թատրոնների տեսակները բազմազան են, մենաներկայացումից մինչև ակադեմիական ներկայացում և ասենք երիտասարդական ներկայացում, երաժշտական ներկայացում։
ներկայացում, օպերային ներկայացում, տեխնիկային ներկայացում, այս իմաստով, որպեսզի բոլոր տեսակի հանդիսատեսը կարողանա բավարարել իր մշակութային պահանջմունքները։ Նախատեսվում է անցկացնել նաև ռուսական թատրոնի օրեր, որոնց ընթացքում բացի Ռուսաստանի Դաշնությունից ժամանած երկու թատերախմբերի, ռուսալեզու 5 ներկայացումներով հանդես կգան նաև մայրաքաղաքից ժամանած թատերախմբերը։ Մրցանակային տեղեր այս տարի չեն լինի, փոխարենը լավագույններին կհանձնվեն անվանական մրցանակներ։ Խորհրդակցության վերջում մարզի ղեկավարը հայտնեց փառատոնին աջակցելու իր պատրաստակամությունը և աշխատակազմին հանձնարականներ տվեց։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի անկախության 23-ամյակին նվիրված Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհրդում հանդիսավոր արարողություն էր։ Միջոցառմանը խաղարկվել է նաև պաշտպանական կազմակերպության խորհրդի փոխանցիկ գավաթը։ Տոնիկապակցությամբ ներկաներին ողջունեցին ու շնորհավորեցին Լորո մարզպետ Արթուր Նալբանդյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության կազմակերպության կենտրոնական խորհրդի նախագահ, Արցախի հերոս գեներալ մայոր Արկադի Տեր-Թաթևոսյանը։ Ներկաները ռազմահայրենասիրական ոգու բարձրացման ուղղությամբ իրականացվող այս միջոցառման կարևորությունը բարձր գնահատեցին։ Մենք խնդիր ունենք մեր սերունդի մեջ բարձրացնելու ռազմահայրենասիրական դաստիարակությունը, որովհետև ռազմահայրենասիրական ոգին է, որ այսօր մեր անկախությունը անսասան է պահում։ Անկախության 23-ամյակին նվիրված մրցումներում խաղարկվեց Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհրդի փոխանցիկ գավաթը, որի առաջին փուլը քաղաքի ուսումնական հաստատությունների առաջնության մրցումներն էին։ Եզրափակչին մասնակցեցին 168 մարզիկ մարզուհիներ քաղաքի 28 ուսումնական հաստատություններից։ Մրցակցային տեղեր զբաղեցրած մարզիկներն արժանացան համապատասխան կարգի դիպլոմների։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու Արցախի հերոս Արկադի Տեր-Թաթևոսյանը նրանց պարգևատրեցին արժեքավոր նվերներով։ Ամենաթանկագինը կանե մեր երկրի համար խաղություն կանե ամեն միշտ վախենում է ուժեղ ազգին։ Խրախուսանքի արժանացան նաև մրցակցային տեղեր զբաղեցրած դպրոցների սկզնական կազմակերպությունների նախագահները։ Անահիտ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մարզպետանի ժամ։ Անցած շաբաթ մարզում շարունակվել են Հայաստանի անկախության տոնին նվիրված միջոցառումները։ Շուրջ 10 տարի գուգարած թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ Մայր Եկեղեցու դահլիճում հազարավոր համերգներ, հանդիպումներ, ցուցահանդեսներ են կազմակերպվել։ Այդ ցուցակում Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձի նվիրված միջոցառումն առանցնակի տեղ է գրավում։ Այդ օրը 3-րդ բանակային զորամիավորման զինծառայողները պարգևատրվել են կառավարական ու գերատեսչական շքանշաններով։ Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի կարծիքով հանդիսավոր արարողության կազմակերպման վայրը պատահական չէ ընտրված։ Թեմի հոգևորականների և զինծառայողների համագործակցությունը երկար տարիների պատմություն ունի։ Հարգադրված ներկայություն նույնպես չէ, այլ պահանջ է դա, դա հրամայական է դա, որով է պայմանավորված զինվորի ոչ միայն հոգևոր, կրթական, դաստիարակչական ոգին բարձրացնելու, այլև մարդունակությունը բարձրացնելու առումով։ Գարեգին Նժդեհի մեդալ, Մարշալ Բաղրամյանի անվան մեդալ, մարտական հերթապահության համար առաջին աստիճանի մեդալ, շքանշանների 7 անվանում Հայաստանի Հանրապետության նախագահի և պաշտպանության նախարարի հրամանագրերով և հրամաններով պարգևատրված 34 զինծառայող։ Շատ ուրախ եմ, որ մեր ղեկավար կազմը, մեր ժողովուրդը ինչու չէ նաև, շատ բարձր է գնահատում այսօրվա մեր զինվորի ծառայությունը։ Ոչ միայն փոխմնդապետի, այլ յուրաքանչյուր սպայի առաջի բարձր խնդիրը դա կանոնը, որ զինվորի հետ առաջի հերթի պիտի անկեղծ լինի, հավասար պայմաններին բոլորին դատի, վերաբերվի որպես ծնող, որպես ընտանիքի անդամ։ Պետության զինված ուժերի անձնակազմի հետ տարվող աշխատանքների վարչության պետ գեներալ մայոր Ալեքսան Ալեքսանյանը ողջունեց մեր բանակին ու զինվորներին, կարևորելով այն հանգամանքը, որ հոգևորականները խաչաձեռքին կանգնած են բանակի կողքին։ Ալեքսան Ալեքսանյանը և 3-րդ բանակային կորպուսի հրամանատար Օնիկ Գասպարյանը պարգևատրեցին զինվորներին և հրամանատարական կազմին։ Քանի որ զինակից ընկեր, ես համարում եմ ոչ միայն մեր զինվորներին, մեր սպաներին, ումբեր մենք միասին ծառայություն ենք տանում, այլ զինակից ընկերեն մեր սահմանամերձ գյուղերի բնակիչները, նորածին Մանուկից մինչև Ալեհեր ծերունի։ Միջոցառմանը տոնական տեսք տվեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դպրաց դասը։ Հանդիպման ընթացքում թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը նշեց, որ հայոց բանակն ու ժողովուրդը պաշտպանված ու զինված են Սուրբ խաչով, Սուրբ ավետարանով և աղոթքով։ Արմեն Մկրտումյան, Ստելա Գևորքյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Շարունակվում են Լոռու մարզի և Երևանի Արաբկիր վարչական շրջանի միջև համագործակցությունը։
Մանկատանը բացվեց Անդրանիկ Մարկարյանի անունը կրող սենյակ, որը հովանավորվում է Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի կողմից։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո եղավ նաև տնորներ, որից հետո մանկատանսաները Արաբկիր վարչական շրջանի կողմից ստացան նվերներ։ Կանցած տարի երբ եկանք մանկատուն, ծանոթացանք խնդիրներին, եւ այսօր այդ խնդիրները լուրջին լուծումներն են ստացել քաղաքապետի աջակցությամբ, եւ այսօր դրա բար ապացույցն է պտտոնները քաղում են։ Մայրա քաղաքի ժամանած հյուրերի թվում էին նաև 130 դպրոցի աշակերտները, ովքեր էլ շփվեցին իրենց հասակակիցների հետ խոստանալ նորից հանդիպել արդեն Երևանում։ Հյուրերի հաջորդ կանգառը Մարզպետանի խորհրդակցությունների դահլիճում էր, որտեղ էլ նրանց ընդունեց մարզի ղեկավարը։ Հանդիպմանը խոսվեց անելիքների ու շարունակական ծրագրերի մասին, որոնք ներառում են բոլոր ոլորտները։ Այցերը փոխադարձ են լինելու հերթն արդեն լորեթիներինն է։ Նոյեմբերին մարզի պատվիրակությունը կմեկնի մայրաքաղաք։ Ծրագրեր կան, տարբեր գաղափարներ կան, որ առայժմ թաղապետի հետ համատեղ քննարկում ենք։ Ես վստահ եմ, որ կգա մի օր, որ դրանք էլ կյանքի կկոչվեն։ Այցելության հաջորդ կանգառը դսեղում էր։ Պատվիրակության անդամները նախ եղան Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում, լսեցին թանգարանի հիմնադրման պատմությունը, երևանցի երեխաների տպավորությունները մեծ են, շատերը լոռիում են առաջին անգամ։ Ինձ առիջ էր ընձեռնել, որ ես գամ այս հրաշալի տեղը, այս հրաշալի վայրը։ Ես շատ տպավորված եմ, շատ հիացած եմ և ցանկանում եմ էլի գալ այստեղ։ Համագործակցության ու բարեկամության արդյունքում դսեղի մանկապարտեզը ամեն տարի համալրվում է նոր գույքով, խաղալիքներով։ Հերթական անգամ մանկապարտեզն ապահովեց պահարաններով ու խաղալիքներով։ Մանկապարտեզում նվեր ստացավ նաև երաշտական կենտրոն։ Արաբկիր վարչական շրջանից մենք ստացել ենք վարագույններ ամբողջ երկու հարկի համար, ստացել ենք էլեկտրական վառարաններ, ստացել ենք իհարկե այդ ինչպես ասում են կահկարասի։ Բարեկամական ամուր կապեր են հաստատվել նաև Արաբկիր վարչական շրջանի դպրոցի ու դսեղի դպրոցի միջև։ Բարեկամության արդյունքում լինում են այցելություններ։ Այս անգամ էլ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ դսեղի դպրոցականներն աշնանային արձակուրդների ընթացքում հյուրընկալվեն Երևանում։ Լորին մեզ համար դարձավ շատ հարազատ մարզ։ Մենք սիրով ծանոթացանք լորվա մարզի կրթական, ես ինձ իմ մեր ոլորտից խոսեմ, խնդիրներին, յուրաքանչյուր ունեցած ենք մեր քույր դպրոցը։ Իսկապես հրաշալի գաղափար է, եւ ես վստահ եմ, որ մեր բարեկամությունը Լորվա մարզի համար երկրորդ դպրոցի հետ հաստատ կլինի, ամուր կլինի։ Մենք ջերմ կհամագործակցենք եւ դրանից մեր աշակերտները, մեր մատաղ սերունդը միայն կշահի։ Շուտով Լորու մարզի մեծ պարնի համայնքը կապահովի 24 ժամյա ջրամատակարարմամբ, մինչ այս պարնեցիները ջուր ունեցել են 1 կամ 2 ժամով, սա լավագույն դեպքում, երբեմն գյուղացիները ջուր ստացել են 10-20 րոպեով, այն էլ անորակ ջուր։ Այժմ ջրամատակարարման համակարգն ամբողջովին փոխվել է։ Շինաշխատանքներն սկսվել են նախորդ տարվա հոկտեմբերից, սակայն խստաշուն ձմռան պատճառով դրանք դադարեցվել են։ Աշխատանքները վերսկսվել են միայն այս տարվա հուլիսի վերջին։ Ընդ որում աշխատող բանվորներից 6-ը գյուղի բնակիչներն են։ Շինաշխատանքի ղեկավար Էդիկ Միքայելյանը վստահեցնում է, արդեն մեկ շաբաթից, երբ ավարտեն գործը, ջրամատակարարումն ու ջրի որակը 100%-ով կբարելավի։ Բառնեցիները 24 ժամյա ջրամատակարարում կունենան։ Տաշիրի տարածաշրջանի Նորաշեն համայնքը հիմնադրումից մոտ 200 ժամյակ անց ծննդյան 186-րդ տարեդարձին մի շարք բարերարների ներդրումների շնորհիվ սրբավայր ունեցավ։ Եկեղեցու բացմանը նվիրված տոնակատարությունը ուղեկցվում էր երկերաժշտությամբ, անդրադարձ եղավ նաև գյուղի պատմական անցյալին։ Նախկինում սրբատեղի չունեցող համայնքի միջնակարգ դպրոցի տնորենն ասում է, որ այսուհետ եկեղեցու պատմության դասերը կանցկացվեն խորանի ներքո։ Սուրբ Խաչ եկեղեցու բացման հանդիսավոր արարությանը ներկա են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզի պաշտոնատար Անձինք։ Նորաշենցիները այսօրվան շատ երկար են սպասել, այսօր արդեն նորաշենցին ունի իր եկեղեցին, ունի իր աղոթատեղին, և ինձ թվում է, որ սա մի օր է նորաշենցու համար, որ եկեղեցու շուրջ կարողանան համախմբվել և մտածեն համայնքային խնդիրների մասին։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։